կողնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն այդ մեր որեգինս ես սուրբ երեսյան անքո իր ես է արկայություն քո երիցին կամքո որպես էր գինս եվերվի սսված մեր անապազոր դուր մեզ այսօր և թող մեզ պարտիս մեր որպես և մեկ թող մերոց պարտապանաս և մի տանիրս մեզ իպործություն այդ վրկյազ մեզ իճարե զիքոյ արկայություն և զորություն և պարխավիտյանս ամեն ոգվոց նանգուցելոց Քրիստոս աստված արահանգիստ և որմություն և մեզ մեղավորած շնորհի աստողություն հանցանաց և եւս խաղաղությանս Տեր աղաչեստուր վասնանցյալ ոգոս աղաչեստուր գսպեկի չմեկ Քրիստոս իսկ նոս անդարտար սնդասեսը եւս մեզ կեցուս Տեր քոնի ողորմության յուրով ամենակա Տեր աստված մեր կեցո եւ ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա Տեր ողորմյա Քրիստոս որդի աստուծո անոխական եւ բարեկութ գտա արարչական սիրով Իոքիս համորեն ընջեցելոց ազգիս հայոց, նևս առավել իշյատեր, ըսոքիս հայքաջորդյած, որ տվին ըսկյանս հյուրյանց, վասըմ պաշտպանության հայրենյած, իշյա ուր մեծի գալստյան արկայության կո, հրարժանի ողորմության, կաղության և թողության մեղաց, դասավոր յալ բայցարացոն ծուրպս կվաճակողման դասում, զիդու ես Տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենդանի այց և մերելոց, և քեզ վայել է փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամենց։